Ադրբեջանը պարտավոր է իր ստորագրությամբ արձանագրված այս ուղղությունները հաղթել։ Եթե ոչ, ուրեմն մենք պետք է մեր օրակարգում ներառենք սեփական ստորագրությամբ ստանձնած պարտավորությունները հարգելուն ուղված միջազգային մեխանիզմների գործարկումը, որպեսզի միջազգային մեխանիզմների գործարկումով Ադրբեջանը հարգի իր ստորագրությամբ ստանձնած պարտավորությունները։ Կրկնում եմ, 3 առանցքային իրողություն. Լեռնային Ղարաբաղ, Շփմանգից Լաչինի միջանցք։ Ես այսօր այսքանն եմ ուզում բարձրաձայնել, չնայած այս թեման շատ ծավալուն է և առաջկայում մենք դրան էլի անդրադառնալու առիթներ կունենանք։ Ու ավարտելով խոսքս, ասեմ, որ չնայած այս պահին Լեռնային Ղարաբաղի շփման գծի երկայնքով ակտիվ մարտական գործողություններ չկան, իրադրությունը ըստ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների գնահատականի շարունակում է մնալ ծայրահեղ լարված։ Մենք պիտի աշխատենք այդ լարվածությունը թույլատրելու ուղղությամբ։ Ընդգծեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների բոլոր կետերով Հայաստանը կառուցողական բանակցությունների վարման քաղաքականությունը իրականացնում ի նպաստ տարածաշրջանում խաղաղության հաստատման և ամրապնդման։